Ինչպես տեղեկացրել ենք այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգներում լույս աշխարհը եկել Սիրուշոյի եւ Լևոն Քոչարյանի դստերը։ Ավելի վաղ Սիրուշոն տեսանյութեր էր հրապարակել սոցցանցի իր էջում, որտեղ որդիները իրենց քույրիկի համար անուններ էին առաջարկում։ Կրտսեր որդին Միքայելը առաջարկում էր քույրիկին արվանակոչել Արևածաղի, իսկ ավագ որդին Ռոբերտը առաջարկում էր Սիրուշո անունը։ Ելակետ բլոգին հայտնի է դարձել, որ երեխային անվանակոչել են Բելլա ի պատիվ Լևոնի մայրիկի։